Այսօր մայիսի 1-ն է, աշխատանքի օրն է, ինչպես եք դուք նշում այդ օրը, եւ աշխատանք չունեք, աշխատատեղ չկա այսօր Հայաստանում, բայց փորձել եք որևէ տեղ աշխատել? Իմ հերոսի համար ամոթ, որտեղ Երևանում այլ Հայաստանում է տարածվում, ու սպասում եմ զանգերին. Ահա, ինչ մասնագետ եք, մասնագիտություն ունեք, չէ՞։ Ինչ եք մասնագիտությամբ? Խոհարար, ոսկերիչ, նվագող, ես երկան տղեմ, երկեք ու ինձ ոչ իման չետ եմ, ինձ պետ չէ։ Քանի տարի է, որ աշխատանք եք փնտրում ու չեք գտնում? Շուտով կլինի 6 ամիս։ Մոտ 6, իսկ դրանից առաջ ունեցել եք աշխատանք? Ոչ, ես տարբեր տեղեր եմ եղել, ես գուսանիկ աշուղի կյանք եմ, թափառական աշուղ եմ ես։ Հյուսիսային Պողոտայում ինչքան ժամանակ? Այստեղ, այնտեղ, այստեղ 10-15 օր։ Եվ արդարացնում է իրեն, նկատում։ Ոչինչ, կարողանում եմ ծխել, ուտել և հյուրասիրել, բայց մարդկանց օգուտ պատճառել, ամենակարևորը, որ մարդիկ մոռանում են Աստծուն և ստրկությունը։ Իսկ չեմ մոռացել, ընդհակառակը, ավելի մոտիկացել եմ։ Շնորհակալ եմ։ Իսկ եթե ավելի Ձերանուն ազգանունը, ներողություն։ Ի՞նչ կարևոր է։ Հա, չեք ուզում ասել։ Երկան Արմենն է։ Երկան Արմենն է։